Բարի օր հարգելի քաղաքական մեկնաբան, ինչպես ասացի, զրուցում ենք քաղաքական մեկնաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ եւ մի շարք հարցեր ենք քննարկելու։ Առաջին հարցս թերևս արդեն իսկ ծավալված իրադարձությունների ֆոնին սահմանային ինչ է նշանակում, ինչպես կմեկնաբանեք հայաստանյան իշխանությունների գործողությունները, ռուսական կողմից հայտնում են, որ գրավոր դիմում չի եղել, այսինքն պաշտոնապես Հայաստանը չի դիմել, արդյոք սա ռևերանս չէ ռուսական կառավարության հանդեպ եւ հետագայում մի տեսակ ռուսական անգործությունը արդարացնելու փորձ։ Ինչ եք կարծում։ Ակնհայտ է, որովհետև ընդամենը 3 Արմեն Գրիգորյանը ասում էր, երբ որ բանավոր դիմեց փաստորեն ռուսական կողմին հիշատակելով 87 թվականի հայ-ռուսական պայմանագիրը, ասեց նաև ի պատասխան լրագրողի հարցի, որ պատրաստում է նաև գրավոր ընթացակարգ եւ կլինի նաև այդ գրավոր դիմումը։ Բայց դրանից հետո ընդամենը մի իրադարձություն է տեղի ունեցել, որից հետո չգիտես ինչի այդ դիմումը մինչև հիմա չկա, դա Փաշինյանի հեռախոսազրույցն է Պուտինի հետ, Ռուսաստանի նախագահի, եւ միակ ենթադրությունը, որ կարող են անել եւ եզրահանգումը, դա այն է, որ Պուտինը ուղղակի կամ խնդրել է, կամ չգիտեմ, պահանջել է, չգիտեմ ինչ կերպ է կոմունիկացիան գնում երկու երկրների ղեկավարների միջև, չդիմել գրավոր ընթացակարգով Ռուսաստանին, ենթադրում եմ, որ դա նշանակում է, որ Ռուսաստան չի պատրաստվում որևէ կերպ աջակցել Հայաստանին, եւ եթե գրավոր ընթացակարգով մենք դիմելու ենք, ապա կստացվի, որ դժվար վիճակի մեջ ենք դնում հարգարժան Վլադիմիր Վլադիմիրովիչին, ինչպես ասում են մեր քաղաքական գործիչները։ Այդ դեպքում երկրորդ հարցս երկու մաս ունի։ Առաջին հատվածով նախքան ՀԱՊԿ անդամ լինելը Հայաստանն արդեն ՄԱԿ-ի անդամ էր, ԵԱՀԿ Մինսկի խումբ կարող է ի վերջո դիմել սահմանային այս հարցով։ Ինչպես պետք է այս ընթացակարգը ընթանա, այսինքն հատուկ դիմումով պետք է Հայաստանը դիմի այդ կառույցներ եւ հարցի երկրորդ հատվածը այն պարագայում, երբ Հայաստանի հենց հանրապետության սահմանային որոշ շրջաններ, այդ թվում նաեւ Արցախի որոշ շրջաններ, դրանց անվտանգությունն ապահովում են ռուս խաղաղապահները։ Այս դեպքում, եթե Հայաստանը դիմի միջազգային կառույցներին, որքանով է երաշխավորված, որ գոնե այն մասով, որքանով որ խաղաղապահները կատարում էին իրենց առաքելությունը, կշարունակեն կատարել։ Ուրեմն Ռուսաստանը իր խաղաղապահների ներկայությունը երբեք չի կապի Հայաստանի այս կամ այն գործողությամբ։ Այսինքն, որպես պատժիչ մեխանիզմ Հայաստանի դեմ, Հայաստանի ինքնուրույն քայլերի համար պատկերացնել, որ Ռուսաստանը օրինակ կվերցնի եւ կհանի ենթադրենք խաղաղապահներին եւ Արցախահայությունը կմնա անպաշտպան, դա իհարկե որևէ հիմք չի կարող ունենալ, որովհետեւ նախ շատ այլ ճնշելու մեխանիզմներ ունի Ռուսաստանը, որին նաեւ Հայաստանը դիմակայելու մեխանիզմներ ունի, այսինքն այնպես չի, որ մենք միայն ճնշվողի դերում ենք լինելու եւ եթե քաղաքական կամք ունենա Հայաստանի իշխանությունները լուսնի վրա չենք ապրում, կան այլ տերություններ, կան եվրոպական, Միացյալ Նահանգները եւ այլն երկրները, նրանց հետ համագործակցաբար կարելի է դիմակայել տարբեր ճնշումների, բայց այդ ճնշումների մեջ չի կարող լինել Արցախից հանելու պարագան ասպես կոչված խաղաղապահներ, իրականում դա ռուսական ռազմաբազա է եւ ռուսների երազանքն էր այնտեղ զորք ունենալը եւ այս ամբողջ պատերազմը հովանավորվեց, աջակցություն ստացավ Ռուսաստանի կողմից հենց այդ նպատակով, որպեսզի ֆորս մաժորային իրավիճակ ստեղծվի եւ ռուսները կարողանան խախտելով Մինսկի խմբի ներսում արկա պայմանավորվածությունները, ըստ որոնց որևէ Մինսկի խմբի երանախագահող կողմ չպետք է այնտեղ զորք ուղարկեր, իրավունք չուներ, նաեւ մեր հարևան որևէ երկիր, այսինքն խոսքը վերաբերում է Իրանին եւ Թուրքիային, այդ պայմանավորվածությունները խախտելու միակ տարբերակը ֆորս մաժոր ստեղծելն էր, որտեղ նույնիսկ Լավրովի պլանով նախատեսված են միջազգային խաղաղապահ ուժեր, որտեղ Լավրովի պլանը ռուսների պլանը չէր, Լավրովի պլանը կոչվում էր Լավրովի, բայց ամեն դեպքում համաձայնություն էր ստացել մյուս երկու համանախագահների կողմից եւ հիմնված էր այն հայտնի սկզբունքների վրա, որոնք որևէ տեղ չեն կորել եւ որոնց մասին հիշատակել են նաեւ վերջին հայտարարությունները պատերազմին հետեւած իրենց առաջին հայտարարության մեջ Մինսկի խմբի երանախագահները ասելով, որ
խնդիրը լուծված չէ եւ լուծվելու է կողմերին հայտնի կարգավորման սկզբունքների վրա։ Այնպես որ դա նշանակում է, որ դեռ ռուսական զորքերի խաղապանների այնտեղ մնալու հարցն էլ արկախված է այն իմաստով, որ ոչ թե այն պետք է հանվի Ռուսաստանի կողմից ինչ որ Հայաստանին ճնշելու համար ինչ-ինչ քայլերի դիմաց, այլ հանվելու է Մինսկի խմբի երանախագահողների կողմից հայտնի սկզբունքները կյանքի կոչելու իմաստով, որոնց հետևանքով կամ որոնց արդյունքում պետք է դրանք փոխարինվեն այլ երկրների խաղապաններով, տվյալ դեպքում սկանդինավյան խաղապանների մասն է գրում խոսքը, որովհետև ըստ պայմանավորվածության դա է եղել տարբերակը, քանի որ նաև սկանդինավներ ունեն լայն փորձ խաղապահության։ Տեսեք, նույնիսկ տարրական հումանիտար խնդիրները ռուս խաղապանները չեն կարողանում լուծել։ Ի վիճակի չեն, որտեղ ոչ փորձառությունը դրա ունեն, ոչ իրենց կազմում ունեն ոստիկանական ուժեր, եւ ոչ էլ ամենակարևոր ունեն մանդատ։ Ադրբեջանը նույնիսկ այդ մանդատը իրենց չի հաստատել, այլ ու մնաց ոչ ԵԱՀԿ-ն, ոչ ՄԱԿ-ը, որը մանդատ չի տրամադրել այդ ուժերը, այսինքն այնտեղ օդի մեջ կախված զուտ անձնական 3 նախագահների կողմից 2 նախագահ եւ 1 վարչապետ ստորագրված փաստաթղթի հիման վրա են այնտեղ իրենք տեղակայված եւ ասենք թե եթե փոխվի այդ 3-ից մեկը, այդ փաստաթուղթը առողջի չէ դառնում։ Վավերացված չի նույնիսկ պարլամենտների կողմից։ Բլիցկրիգից խոսեցիք, այդ մասին նաև դեռ ամիսներ առաջ գրել էին ամերիկյան լրատվամիջոցները, հայտնի Foreign Affairs, Politico եւ այլն, եւ իրականում կար վտանգը սահմանում։ Այդ դեպքում ինչու սահմանային այդ գոտին, կարծում եք բավարար պաշտպանված չէր, եւ եթե բավարար պաշտպանված էր, ինչպես ստացվեց, որ Հայաստանի սահմանից, հայկական դիրքերից, ադրբեջանական ուժերին զուգահեռ դուրս բերվեցին նաև հայկական ստորաբաժանումները եւ երկրորդ նորից հարցից հատվածը ինչպես եք վերաբերվում այս պաշտպանության նախարարության կազմում նախարարի իհարկե մակարդակում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի մակարդակում այսքան արագ պաշտոնափոխությունները, նշանակումները վարչապետի կողմից։ Ուրեմն տեսեք, եթե խոսքը գնում է Սև լճերի մոտ արկա իրավիճակին, հա, երբ որ մի պահ հայտարարություն եղավ, որ դա երեկվա մասին չի խոսքը, այլ 2 օր առաջվա իրավիճակի մասին է խոսքը, երբ որ ռուսական միջնորդությամբ 2 կողմերը ետ քաշվեցին այդ տարածքներից, ընդամենը մի քանի դիրքերի մասին են որում խոսքը, այլ ոչ թե 41 քառակուսի կիլոմետրի մասին, որը ադրբեջանցիները զբաղացրել են եւ չեն պատրաստվում կարծես թե դուրս գալ այդտեղից, ապա ես պետք է ասեմ, որ այդ իրավիճակը փոխվեց հենց հաջորդ օրը, երբ որ այլի Ադրբեջանը սադրանքը շարունակվեց եւ որի արդյունքում մենք ունեցանք ավելի լայնամասշտաբ բախումներ եւ զոհեր եւ գերավարումներ, այնպես որ դա ընդհանրապես դրվագային իրողություն էր, որին ես հիմա շատ չեմ ուզենա ծանրանամ դրա վրա, այդքան էական նշանակություն չունի։ Նշանակություն ունի այն, որ Հայաստանը լավ է, որ արդեն ավելի կոշտ ռետորաբանություն է կիրառում եւ ասում է, որ Ադրբեջանը ագրեսոր է եւ փաստորեն ագրեսիա է ենթարկել հայկական տարածքը, բայց մյուս կողմից անհասկանալի է այսօր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները ազգային ժողովում, երբ որ նա ինչ պատճառներով իմ համար էլի եմ ասում անհասկանալի, հայտարարեց, որ Հայաստանն էլ ունի ինչ որ տարածքներ վերցած Ադրբեջանից եւ փաստորեն մենք այսպես փաստացի դուրս է գալիս, որ ոչ միայն Ադրբեջանն է օկուպացրել ինչ-որ հայկական տարածքներ, այդ թվում Սև լճի շրջանակում, այլ դա ունի նաև փաստորեն արդարացում, որտեղ վարչապետի խոսքերը հնչեցին որպես արդարացում եւ այսօր ամբողջ ադրբեջանական մամուլը հեղեղված է ուրախ մեկնաբանություններով եւ հղումներով վարչապետի խոսքերին, Հայաստանի վարչապետի, որ տեսեք իրենք էլ են ընդունում, որ իրենք էլ են օկուպանտ, իրենք էլ մեր տարածքներից են օկուպացրել։ Սա ինչ մոտեցում է իմ համար անհասկանալի է, որտեղ նույնիսկ տեսեք Սև լճի մասով, այո, մենք ասում ենք եւ վարչապետը եւ անվտանգության խորհրդի նախագահան ասում է, որ այդ երբեք որևէ քարտեզով այդ տարածքները չեն պատկանել Ադրբեջանին, բայց նույնիսկ այդ պարագայում Ադրբեջանը մտնում է, չէ, տարածք եւ ասում է սա իմ տարածքներն են, բայց այն տարածքները այդ թվում, որը վերաբերում է ճանապարհներին օրինակ, Գորիս Կապան ճանապարհին, երբ որ ակնհայտ է, որ մինչև 68 թվականը այդ տարածքները եղել են Հայաստանի տարածքում, այդ ճանապարհը ամբողջությամբ եղել է Հայաստանի տարածքում, մենք ունենք նաեւ ուրեմն Քոչինյանի որդու հարցազրույցը, որ ասում է, որ
68 թվականին է կառուցվել այդ ճանապարհը եւ ամբողջությամբ Հայաստանի տարածքում է կառուցվել։ Եվ հետո է ինչ որ կտորներ տրվել Ադրբեջանին։ Այսինքն դա իրոք վիճելի տարածք կարելի է համարել, դա իրոք դելիմիտացիայի ենթարկա ճանապարհ է եւ տարածք է, բայց այդքանից հետո հելնել ասել, որ դե սովետական քարտեզներով դա Ադրբեջանին է պատկանում։ Միայն այն պատճառով, որ մենք որպես պարտված կողմ ստիպված ենք եղել դեկտեմբերին զիջել այդ տարածքները ըստ վերջին ուրեմն GPS քարտեզների, հա, ինչպես ասում են, իմ համար անընդունելի եւ անհասկանալի եւ շատ վտանգավոր է, որտեղ ցանկացած նման արտահայտություն սահմանափակելու է մեր դիվանագիտական հեռանկարները թե այդ դելիմիտացիայի շրջանակներում եւ թե ընդհանրապես հայկական շահերը պաշտպանելու տեսակետից այդ սահմանազատումը բերելու այնպիսի վիճակի, երբ որ մենք գոնե 20-ականների քարտեզներով, որի մասին նույն Արմեն Գրիգորյանն է խոսում, որի մասին Պուտինը հայտարարեց, կարողանանք դելիմիտացիա իրականացնել, որ եթե նույնիսկ լավ Նախիջևանի եւ ուրեմն Արցախի հարցերը, երբ որ 23 թվականին այդ ապօրինի Լենին-Քեմալ պայմանագրով փոխվեցին Հայաստանից, բայց գոնե 31,000 քառակուսի կիլոմետրից Հայաստանը, որ մենք փաստորեն 1500 քառակուսի կիլոմետրի տարածք է փոխվել այդ ընթացքում Հայաստանից եւ տրվել Ադրբեջանի սովետական տարբեր պլենումների եւ քաղաքումների եւ չգիտեմ շրջկոմների գյուղսովետների որոշումներով, որը որ ադմինիստրատիվ ներքին սահմանների փոփոխությունը եւ չի կարող հիմք հանդիսանալ այսօրվա մեր միջպետական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման համար։ Բայց այս ամեն ինչը պետք է հաշվի առնի մեր իշխանությունները եւ շատ ավելի շրջահայաց լինեն եւ լրջախոհ, այլ ոչ թե ամեն առիթով զուտ նրա համար, որ ցույց տալ, որ իրավիճակը իրենք տիրապետում են, այն ինչ որ մեր շահերին չի համապատասխանում, հայտարարել որ դա այդպես է պետք է լիներ։ Ոչ այդպես չի, այդ ճանապարհները վիճելի տարածք են եւ պետք է վերադարձնեն վաղ թե ուշ սահմանազատումից հետո Հայաստանի։ Մանավանդ որ որևէ պիտանի ֆունկցիա գործառույթ չեն կարող կատարել Ադրբեջանի համար էլ, այնտեղ ոչ մի գյուղ չի միավորվում այդ ճանապարհներով, այդ մի կտորով իրենց։ Սա փաստորեն ուղղակի սեղմողակ է Հայաստանին միջանցքի գաղափարն առաջ մղելու համար։ Իրականում նման ակցիաները Ադրբեջանի դեռ մայիսից սկսված այո ճնշման լծակներ Հայաստանի վրա, դա կարող է լինել եւ միջանցքի համար, դա կարող է լինել եւ արագացնելու համար դելիմիտացիայի գործընթացը Ադրբեջանի օգտին, որը որ միջազգային նորմերի խախտում է, որևէ դելիմիտացիա չի կարող իրականացնել ուժի սպառնալիքի ներքո։ Առավել եւս երկու պատերազմող կողմերի միջև պատերազմը չդադարեցվի, միջև համապարփակ լուծում չտրվի, խաղաղ պայմանագիր չկնքվի, բայց խաղաղ պայմանագիր պետք է ենթադրի նաեւ Արցախյան հարցի համապարփակ լուծումը, որը պնդում են իդեպ համանախագահները։ Տեսեք, երեկվա հայտարարությունը ՊՊ դեպարտամենտի, որտեղ հստակ ասված է, ես քաղաքական տեքստերին պետք է ուշադիր նայել եւ հասկանալ նաեւ պետությունների մեսեջները ինչում են արտահայտվում։ Միացյալ Նահանգները հստակ ասում է, որ այս սահմանային բախումները եւս հետևանք են փաստորեն Արցախյան հարցի լուծված չլինելու եւ համապարփակ եւ ամբողջական լուծումից հետո է որ կլուծվեն նաեւ այդ Արցախյան հարցի նախորդող եւ դրան հաջորդող խնդիրները, ինչպիսի դասին է ինքը քվարկում նաեւ այս սահմանային խնդիրները Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Տպավորություն է, որ եթե Ղարաբաղի հիմնախնդրի հարցում Ռուսաստանը պատրաստ է եւ աշխատում է ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում եւ անդամ երկրների հետ, ապա սահմանազատման սահմանագծման աշխատանքներում կարծես ողջ նախաձեռնությունն իր ձեռքն է ուզում վերցնել։ Այս պարագայում, եթե չեմ սխալվում, ձեր նշած վարչապետ Նիկոլ Փաշինյանի համապատասխան հայտարարությունը, որ մենք էլ տարածքներ ունենք բռնագրաված Ադրբեջանի կազմից, հաջորդել է Վլադիմիր Պուտինի հետ ունեցած հեռախոսազրույցին։ Այս պարագայում ինչ եք կարծում, այս ներքին նշանակումների փոփոխությունները պաշտպանության նախարար վերջին 3.5 տարիների ընթացքում արդեն երրորդ անգամ է փոխվում, գլխավոր շտաբի պետ արդեն երրորդ անգամ է փոխվում, ինչ եք կարծում, վարչապետի նման դիրքորոշմամբ պայմանավորված են այս արագ փոփոխությունները երկրի կարևորագույն պաշտոններում։ Ուրեմն ես այդքան չէի ծանրանա այդ փոփոխությունների վրա, որքան որ կուրսի փոփոխության անհրաժեշտության վրա, որը մենք դեռ տեսանելի չի արդյոք պաշտպանության նախարարի փոփոխությունը բերելու է նաև կուրսի փոփոխության։ Տեսեք, պաշտպանության ոլորտում մենք ամբողջությամբ հանձնել ենք մեր բանակի ռեֆորմները Ռուսաստանին, եւ դա խիստ վտանգավոր է։ Մենք արդեն տեսանք Ռուսաստանի չափորոշիչներով
պատրաստված եւ զինված բանակ, իսկ դուք գիտեք, մեր սպաների մեծ մասը գնացել է Ռուսաստանի ռազմաուսումնական հաստատություններն է ավարտել։ Եվ մենք տեսանք, որ այդ հաստատությունները որակ չեն ապահովում։ 5-րդ սերնդի պատերազմում դիմադրողունակություն չեն ապահովում, եւ մեր զինվորների քաջությունը, ինչքան էլ որ բարձր էր ինքնազոհությունը, բայց սպաների ոչ պատշաճ պատրաստվածությունը շատ սպաների, բոլորի մասին բարձր չեմ կարող ասել։ Նույնիսկ իրենց քաջության հետ մեկտեղ, բայց այդ ցածր պատրաստվածությունը հնարավորություն չտվեց հաղթել մեզ այս պատերազմը։ Միայն զինվածության պակասը չէ, բայց նաև զինվածության։ Եթե մենք ամեն ինչ նորից կապում ենք Ռուսաստանի հետ, ուրեմն պետք է մտածենք, որ նաև զինվածության տեսակետից որևէ առաջխաղացում չենք ունենալ։ Դա մեկ կուրսի փոփոխության, երկրորդը հապկի հետ փոխհարաբերությունները որպես անվտանգային այսպես բահանակ, հա, բարձիկ, որի մասին վերջապես նաև իշխող խմբի падգամավորները սկսեցին խոսել, որ եթե չի օգնելու իմաստը որն է, ավելին ասեմ, ինքը ոչ միայն չի օգնում, ինքը օգնում է Ադրբեջանին։ Մենք տեսնում ենք Բելարուսից արդեն զենք է մատակարարվում, այս թեժ պահին։ Մենք տեսնում ենք ինչպես են շնորհավորում Ադրբեջանին Հայաստանին հաղթելու համար, ուրեմն հապ տարբեր երկրներ։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են հապ երկրները միավորվում թուրքական պետությունների խորհրդում, նորաստեղծ արդեն, հա, մի կարգ ավելի բարձր կազմակերպական մակարդակ ունեցող այս միավորման մեջ։ Եվ այս ամեն ինչով հանդերձ մենք շարունակում ենք այդ միավորման մեջ լինել որպես ինչ։ Եվ երբ որ դուք ասացիք, որ Արմեն Գրիգորյանի հայտարարությունը հիշատակեցիք, որով ինքը դիմել էր Ռուսաստանին աջակցություն ստանալու համար 97 թվականի ուրեմն պայմանագրի հիման վրա, ընդ որում այսօր նաև Արմեն Գրիգորյանը ասել է, որ եթե խաղաղ դիվանագիտական ճանապարհով հնարավոր չլինի լուծել, ուրեմն պետք է ռազմական ճանապարհով լուծվի այս ադրբեջանական ագրեսիան եւ օկուպացիան Սև լճի տարածքների եւ վերին շորժայի մասին է խոսքը։ Բայց միաժամանակ մենք պետք է խոսենք նաև հապկի մասին, միայն Ռուսաստանին դիմելու հարցը չի, այստեղ նաև հապկին դիմելու հարցն է, էլի նույն պաշտոնական ընթացակարգերով, որպեսզի եթե իրենք հերթական անգամ, իսկ մենք մի անգամ արդեն դիմել ենք հապկին մայիսի 12-ից հետո եւ որևէ արձագանք չի եղել, եւ այդ արձագանքի բացակայությունն է նաև հնարավորություն տվել Ադրբեջանին շարունակել իր ագրեսիան, որտեղ այդ արձագանքի մեջ պետք է լիներ հապկի մոնիտորինգային առաքելության ներկայությունը այդ սահմաններին։ Մի բան, որ Նիկոլ Փաշինյանը առաջարկել էր նաև ԵԱՏ-ին եւ Եվրոմիությանը եւ Եվրոմիությանը արձագանքել էր, հիշում եք, Շարլ Միշելը Հայաստանում ասաց, որ իրենք պատրաստ են տրամադրել փորձագետների առնվազն համանազատման, համանագծման հարցում եւ նաև եթե բանակցենք հետները վստահ եմ նաև դիտորդական առաքելության հարցում կհամաձայնվեն, բայց հապկը այդպես էլ որևէ բան չուղարկեց եւ այնտեղ նորից շարունակեցին տարանջատված չմնան հայկական եւ ադրբեջանական ուժերը, ինչի առաջարկը եւս Նիկոլ Փաշինյանը անում էր, հիշում եք, հայլային հետ ուրեմն տարանջատման, հետքաշման առաջարկը իրական սահմաններից իհարկե ոչ թե գոյություն ունեցող դե ֆակտո այս շփման գծից։ Որևէ բան այդ առումով ոչ Ռուսաստանը, ոչ հապկը չարեց։ Եվ այսքան բանից հետո, այո, այս հնարավորությունը պետք է օգտագործել, վերջապես փոխվելու այս կառույցից եւ սկսելու ավելի լայն համագործակցություն արևմտյան երկրների հետ, որի ակնարկները արվել է թե Ֆրանսիայի, թե Միացյալ Նահանգների կողմից, որ համագործակցությունը Հայաստանի հետ խոչընդոտվում է այն հանգամանքով, որ Հայաստանը հապկի անդամ է։ Եվ Ֆրանսիայի դեպքում հայտարարությունը ձևակերպված էր այնպես, որ Հայաստանն նաև ՆԱՏՕ-ի անդամ չէ։ Հասկանալի է, որ դա մի քիչ ավելի բարձր պլանկա է, որտեղ քանի դեռ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, երբեք Հայաստանը չի կարող ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, ուղղակի վետոյի պատճառով թուրքական։ Չնայած երբեք մի ասեք երբեք, պարզ չի թե ինչ տեղապտույտներ կլինեն դե Թուրքիայում Էրդողանից հետո, իսկ Էրդողանից հետոյի դարաշրջանը հեռու չէ։ Այս պահին դատելով այն փաստը, հաշվի առնելով այն փաստը, որ իրապես բլիցկրիգի հնարավորությունը շատ մեծ է, նաև առաջիկա օրերին, տեսնում եք հավանականությունն արդյոք վարչապետ Փաշինյանի իշխանության ներքո, որ հայկական իշխանությունները, հայաստանյան վարչակազմը, բացի այն, որ կդիմի միջազգային կառույցներին, ՄԱԿ եւ այլն, ԵԱՀԿ, կարող է նաև անվանական ուղղակիորեն դիմել ԱՄՆ կամ Ֆրանսիայի կառավարությանը այս խնդիրներում ներգրավելու, անմիջական ներգրավվածություն ունենալու համար, ոչ թե ինչ-որ կազմակերպության կամ կառույցի ներքո։
Ճիշտն ասած, ես ամեն դեպքում բարձր հավանականություն չէի գնահատի որպես բլիցկրիգ իրականացնելու հեռանկար Ադրբեջանի կողմից, որովհետև նաև կոշտ արձագանքները թեև հավասարակշռված երկու կողմերի համար, հա, բայց բավականի կոշտ արձագանքները Եվրոմիությունից եւ Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից այս սահմանային միջադեպերը դադարեցնելու վերաբերյալ հուշում են, որ Ադրբեջանի վրա նաև ներքին խողովակներով ճնշում է գնում, իսկ այսօր նաև հասցեական, դուք տեսաք Եվրոպայի խորհրդի Ադրբեջանի հարցերով համազեկուցողները բավական հասցեական մեղադրանք ներկայացրին Ադրբեջանին, որպես այս ամեն ինչի նախահարցակ մայիսի 12-ից դեռևս, հա, այսինքն գնալով ճնշումը մեծանում է նաև Ադրբեջանի վրա, եւ ես կարծում եմ, որ մեծ հավանականություն նրա, որ Ադրբեջանը կարող է հանդգնի ինչ-որ բլիցկրիգի փորձ անել, առավել եւս այն պայմաններում, երբ որ ինքը որևէ վստահություն չունի, որ ինքը հաջողության կհասնի, որտեղ ամեն դեպքում հայկական բանակը այսօր կանգնած է Շունիկում եւ այդքան էլ հեշտ չի լինելու իրեն։ Այնպես որ Ռուսաստանը եւս հիմա կարծում եմ ջանքեր կգործադրի, որպեսզի այս հարաբերական կայունությունը պահպանվի, այլ հարց է, որ Հայաստանին այս կայունությունը ձեռք չի տալիս, որովհետեւ մենք կորցրել ենք տարածքը եւ նաեւ մեր զինվորներն են գերեվարված։ Չեմ խոսում դրա համար, որ Ադրբեջանը պետք է նաև պատասխան տա զոհված այս մեր զինվորների համար իր սադրանքի արդյունքում։ Հայաստանը պետք է դիվանագիտական առումով միշտ նախահարցակ լինի եւ ակտիվ լինի։ Այսպիսի բաները չպետք է աչքաթողն ալվի եւ բացի թողի վիճակով թողնվի, ասին դե լավ, ոչինչ, հիմա չենք կարող ամեն ինչով զբաղվել, ուրեմն չզբաղվենք։ Ոչ, ամեն ինչով պետք է զբաղվել, ամեն հարց պետք է օգտագործել Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու համար եւ կաշկանդելու համար, որտեղ Ադրբեջանի դիվանագիտությունը ոնց որ ցույց տվեց ժամանակը, շատ ակտիվ է եղել եւ շատ արդյունավետ, ի տարբերություն հայկականի ցավոք սրտի։ Եվ այստեղ միայն ֆինանսավորման հարցը չէ, մոտիվացման նաեւ հարց կա, նաեւ ճիշտ մարդկանց ճիշտ տեղում նշանակելու եւ ճիշտ կազմեր ձևավորելու դեսպանատներում հարց կա, որը որ պետք է վերջապես գոնե նոր արտգործնախարարը այդ հարցով զբաղվի եւ լուծի այդ հարցը։ Հայկական սփյուռքի տարբեր հատվածներում, մասնավորապես Լոս Անջելեսյան կամ ամերիկյան սփյուռքում, խոսեմ այն սփյուռքի մասին, որի ներկայացուցիչն եմ ես, իհարկե ներքին ակտիվ աշխատանքներ տարվում են այս առումով, ակտիվացնելու ավելի Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության ներգրավվածությունը, երեք զրուցում էի Հայդատի հանձնախմբի ամերիկյան գրասենյակի ներկայացուցիչի հետ եւ անգամ խոսք գնաց այն մասին, որ այս պահին շատ ավելի ակտիվացել են աշխատանքները, նաեւ կոնգրեսականների հետաքրքրվածությունն ու շահագրգռվածությունը, որտեղ այստեղ հակաադրբեջանական, հակաթուրքական ընդգծված արդեն իսկ տրամադրվածություններ են նկատվում եւ անգամ ավելի ակտիվացել են աշխատանքները Ադրբեջանին ԱՄՆ ռազմական աջակցությունից զրկելու եւ այլնի առումով, բայց ոչ բացահայտ ակնարկով խոսք գնաց այն մասին, որ ի վերջո պաշտոնապես հայաստանյան իշխանությունը պետք է դիմի կառավարությանը, կլինի ամերիկյան կառավարությունը, կլինի Ֆրանսիայի կառավարությունը, որպեսզի այստեղ հայկական սփյուռքը կարողանա ավելի ազատ եւ ավելի համարձակ կերպով գործել։ Այ հարցս դրան էր վերաբերում։ Տեսնում եք հեռանկարը, որ անմիջական կոչով, հորդորով կամ դիմումով կդիմեն օրինակ ամերիկյան կառավարությանը կամ Ֆրանսիայի կառավարությանը այս հարցը լուծելու համար։ Ցավոք սրտի մեկ օրվա ընդամենը պատմությունը ցույց տվեց, որ երեկվա այդ քաջ ելույթները իշխող կուսակցության պատկանող падգամավորների, որ եթե հապկը չի միջամտի, ապա իրենք նպատակահարմարության հարց կդնեն հապկում մնալու Հայաստանի, բայց պարզվում է, որ բավական է մեկ զանգ Կրեմլից եւ այս խոսակցությունները բոլորը դադարեցվեցին եւ փաստորեն ընդամենը ինչ-ինչ հավաստիացումների արդյունքում, որ իրավիճակը այլևս չի սրվի Կրեմլի կողմից հավաստիացումների են իմաստով, որ Շոյգուն նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարի հետ է խոսել, որպեսզի իրավիճակը չսրվի եւ այլն, բավական եղան ընդամենը, որպեսզի Հայաստանի իշխանությունները եւ իրենց ներկայացուցիչները ազգային ժողովում դադարեն այս հույսեր տալը ժողովրդին, իսկ ժողովուրդը ուզում է քայլին գնա, հա, եւ ուզում է վերջապես փոխվել այս դավաճանություն իրականացրած այսպես կոչված դաշնակցից, որը որ ամեն անգամ է դավաճանությունը շարունակում, բայց ցավոք սրտի այդ քաջությունը չհերիքեց, ոնց երևում է իշխանությունների մոտ եւ վարչապետի մոտ,
որպեսզի այս առիթով գոնե այս հնարավորությունը օգտագործելով, որ հերթական անգամ Ադրբեջանը ագրեսիա է ենթարկում Հայաստանի տարածքը, չդիմեն պաշտոնապես գրավոր ընթացակարգերով եւ ստանան կամ աջակցություն, կամ լրություն եւ երկրորդի դեպքում արդեն առանց որևէ խոչընդոտի դիմեն նաեւ այլ հնարավոր գործընկերներին։ Տվյալ դեպքում խոսքը միայն Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի որպես երկրների մասին չէ, ավելի շուտ կան ընթացակարգեր ԴԱԿ-ի խորհուրդ դիմելու համար եւ նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, կանոնից ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա դիմելու, որը շատ ավելի քիչ բնական է, որովհետեւ այնտեղ շատ ավելի անկազմակերպ պետությունների քանակը մեծ է եւ այնտեղ Ադրբեջանը շատ ավելի ակտիվ է միշտ աշխատել, գիտենք, եւ նույնիսկ բանաձև է հաջողացրել ժամանակին Հայաստանի դեմ, բայց խոսքը գնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մասին, բայց նույնիսկ դրա համար պետք է ակտիվ աշխատել այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ բոլոր երկրների հետ, բացի Ռուսաստանից, նաեւ մյուս 3 արևմտյան երկրների հետ եւ նույնիսկ Չինաստանի։ Արդյոք այդ աշխատանքը կատարվում է։ Ինքնաբերաբար ոչինչ չի լինում, հասկանում եք, պետք է աշխատանք տարվի, երկար աշխատանք, ընդ որում այդ աշխատանքը չի սկսվել 3 կամ 3 4 օրը, ոչ էլ նույնիսկ մայիսի 12-ից հետո, չնայած նախադրյալները այն ժամանակ շատ ավելի լավն են, մենք հիշում ենք Միացյալ Նահանգների կոշտ հայտարարությունը, եւ որով ուղղակի սադրիչ անվանեց Ադրբեջանին եւ ասաց, որ դադարեցնի սադրանքը եւ դուրս բերի իր զորքերը Հայաստանի տարածքից։ Այս անգամ արդեն նման կոշտություն չկար, ինչի, որտեղ այս ամիսների ընթացքում մենք չօգտագործեցինք մեր մեկնած ձեռքը Միացյալ Նահանգների եւ երկրորդ անգամ հանուն ինչի այդ նորից այդ ֆորան պետքա տրվի Հայաստանին, եթե Հայաստանը դա չի օգտագործում, այլ նորից շարունակում է կծված պահել իրեն Ռուսաստանին, որ իրեն չի օգնում։ Լավ, ասենք թե եթե օգներ, մենք էլ ասենք լավ, դե հիմա դաշնակից է, շատ բան մեզանից քամում տանում է, գրոշների դիմաց Հայաստանը ամբողջությամբ տնտեսությունով, ենթակառույցներով վերցրել է, բայց գոնե ինչ որ անվտանգային մեզ ուրեմն բացիկ է ապահովում, բայց չի ապահովում։ Մենք Արցախում արդեն տեսանք, Արցախի խնդրի շուրջ ոչ միայն չէր ապահովում, այլ ըստեյության աջակցեց Ադրբեջանին, չտրամադրելով մեզ հակաօդային պաշտպանության ուժեր, երբ որ պետք էր, Սամվել Բաբայանի բացահայտումները լսել։ Եվ այլն, հա։ Ինչներիս է պետք նման դաշնակիցը։ Միայն այն պատճառով, որ ինքը կարող է ավելի մեծ վնաս տալ մեզ, ուրեմն կծված մնանք իրեն, ավելի մեծ վնասը միայն լինելու է այն, որ օրինակ տնտեսական առումով ինչ որ խոչընդոտներ ստեղծի մեր ապրանքաշրջանառության համար, ոնց որ միշտ անում է ցանկացած երկրի հանդեպ, ում հետ կապված ինչ որ դժգոհություն ունի, հա։ Դե կներեք, բայց Հայաստանը փոքր երկիր է եւ Եվրամիությունն էլ ցույց է տվել, որ պատրաստ է աջակցել նման դժվար պահերին առավել եւս կաջակցի։ Տեսեք, Մոլդովայի հարցում Ռուսաստանը փորձեց գազային ճնշում գործադրել գնային առումով, եւ Մոլդովան ուղղակի հրաժարվեց ռուսական գազից եւ սկսեց գնել գազը Լեհաստանից եւ Հոլանդիայից։ Հոլանդիան, Լեհաստանը, չնայած Եվրոպան ինքը այսօր խնդիրներ ունի գազի հետ, բայց այդ երկու երկրները ապահովեցին Մոլդովան գազով, որպեսզի կախվածության մեջ չընկնի Ռուսաստանից։ Ավելին ասեմ, գերմանական գազային ուրեմն ռեգուլյատորը գիտեք, որ չհաստատեց հյուսիսային հոսք երկրորդ նախագիծը չհաստատեց, հենց դա եւս ապտակ է Ռուսաստանին, որ չփորձի հանգած գազային խնդիրները օգտագործել եվրոպական քաղաքականության վրա ազդելու համար։ Նույնը լինելու է Հայաստանում, ինչից ենք մենք վախենում։ Էլի եմ ասում, փոքր երկիր ենք եւ այո, այդ ապրանքաշրջանառությունը կարելի է ուղղել դեպի Եվրոպա, Վրաստանի միջոցով, նավահանգիստներով։ Տարբեր ռիսկերի կառավարման մեթոդաբանություն կա, դրա համար պետք է աշխատել այդ ռիսկերի կառավարման վրա, պետք է տեսնել, հաշվարկել, ինչի դիմաց մենք ինչ քայլ կարող ենք անել, վերջիվերջո մենք նաև քայլեր կարող ենք անել, մենք չենք ասում բոլոր քայլերը միանգամից անենք, եթե Ռուսաստանը չի օգնում, ուրեմն Ռուսաստանի հետ պայմանագիր կարելի է դենոնսացնել, որում փուլերով սկզբից կարելի է համատեղ զորակազմը դենոնսացնել, դու գիտեք, մենք պայմանագիր ունենք միասնական զորքերի, մենք միասնական հակաօդային համակարգի պայմանագիր ունենք, դա կարելի է դենոնսացնել, քայլեր կարելի է անել, փոքրից սկսելով, հասկացնելով, որ մենք ավելի կգնանք, եթե ձեր կողմից լինեն նաև պատժիչ գործողություններ մեր ինքնիշխանությունը վերականգնելու ուղղությամբ, որտեղ ամեն քայլից հետո մենք կարող ենք մի քայլ անել, վերջիվերջո վերջին քայլ որպես բազան ընդհանրապես կարող ենք անել, եւ որևէ մեկը մեզ չի կարող ապացուցել, որ այդ բազան մեզ ինչ որ ձևով օգնում է Թուրքիայից սպառնալիքների ուրեմն կառավարման զսպման պարագայում, որովհետեւ Միացյալ Նահանգների քաղաքական ճնշումը շատ ավելի լուրջ ազդեցություն է թողում այդ իմաստով։ Դուք հիշում եք, մենք երկու անգամ այդ բացահայտումները եղել է, երկու անգամ Թուրքիան ժամանակին, երբ որ
հայ-ադրբեջանական պատերազմ էր գնում, Արցախյան պատերազմ էր գնում, երկու անգամ Թուրքիան փորձել է ուրեմն գնալ արկածախնդրության Հայաստանի հանդեպ, բայց երկու անգամ էլ Միացյալ Նահանգներն են զսպել, այլ ոչ թե ռուսական ռազմաբազան։ Այնպես որ ես կարծում եմ, որ մենք ունենք լայն հնարավորություններ քայլեր ձեռնարկելու, ոչ մեկ չի ասում, որ պետք է այդ քայլերը միջև վերջ հասցնել, եթե Ռուսաստանը անկալի հասկանա, որ մենք ավելի ինքնիշխան մոտեցման կողմնակից ենք եւ ավելի մեծ հարգանքի ենք արժանի, որ մեր հետ չի կարելի նման լեզվով խոսալ, որ հրահրել Ադրբեջանին, որ մտնի հայկական տարածքներ, իսկ մեզ ստիպել, որ մենք լռենք, ոչ մեկին օգնության չդիմենք։ Դա այդպես վարվում են շատ նվաստացած մի պետության հետ եւ ժողովրդի հետ։ Ռուսաստանը հիմա սովորել է դրան։ Իրեն թվում է, թե մենք այդպեսին ենք, այդ վիճակում ենք, այդ կարգավիճակում ենք, պետք է հասկացնել, որ ոչ, այդպես չի եւ չի կարող այդպես շարունակվել։ Եթե մենք դա չանենք, այդ քաջությունը չունենանք, եթե նույնիսկ դա որոշակի դժվարությունների հետ է կապված լինելու, որոշակի բարդ շրջանի հետ է կապված լինելու, ոչինչ կհաղթարենք այդ շրջանը արևմտյան մեր գործընկերների օգնությամբ։ Բայց հիրավի իրավիճակն այդպիսին է, որովհետև դատելով ներկայիս հայաստանյան իշխանությունների գործելակերպից, հիրավի հայկական հավաքական ազգային շահը շատ առումներով եւ շատ կոպտորեն ստորադասվում է ռուսական շահին եւ չգիտես ինչու։ Եվ վերջին հարցս Հովսեփ վերաբերում է հենց ձեր ասվածի տրամաբանական շարունակությանը։ Այ եղավ հարձակում հայաստանյան սահմանի վրա, ետ քաշվեցին երկու զորամիավորումները, ինչ եք կարծում, ինչի հաշվին, ինչ պայմաններով, ինչ պահանջներ դրվեցին, որպեսզի ռազմական գործողությունները դադարեցվեն, ինչի կարող է դա հանգեցնել, արդյոք հերթական սպառնալիքը չկա հայաստանյան տարածքի նկատմամբ։ Ես նորից եմ կրկնում, որ իմ կարծիքով, քանի որ գործընթացները գնում են դեպի ավելի սերտացումը կապի Արցախյան խնդրի կարգավորման եւ այս սահմանային խնդիրների, հատկապես միջազգային ակտորների կողմից, գերտերությունների կողմից Միացյալ Նահանգների հայտարարությունը, ես կարող եմ վկայակոչել, երեկվա էլի եմ ասում, որ այդ կապը այնտեղ առանցքային, ուրեմն կարմիր գծով գնում էր Ռուսաստանի համար, ուստի այդքան էլ ձեռնտու չի, որ շարունակվեն սահմանային բախումները եւ այդ անկայունությունը, ռազմական բախումները, որը ընդհանրապես արագացնելու է միջազգային հանրության ներգրավվածությունը եւ արագացնելու է խնդրի ընդհանուր գլոբալ կարգավիճակի մակարդակով, Արցախի կարգավիճակի մակարդակով խնդրի կարգավորման գործընթացն է արագացնելու, որը այսօր Ռուսաստանը ձեռք չի տալիս։ Դուք գիտեք, որ ինքը ամեն կերպ փորձում է հետաձգել դա, քանի որ դա իր համար երաշխիք է այստեղ կայուն իր ներկայությունը ապահովելու։ Իսկ եթե խնդիրը լուծվում է, շատ հեշտ Հայաստանը վաղը արդեն Հայաստանի վրա լծակներն են իր պակասում։ Երբ որ դուք ասացիք, որ Հայաստանի իշխանությունները գերադասում են ռուսական շահ հայկականին, ես դեռ այդքան չեմ համաձայնվի։ Ոչ թե գերադասում են ռուսական շահը, այլ վախեր ունեն ռուսական ճնշումների հանդեպ։ Ես կասեի։ Կոմֆորտ գոտուց վախենում են դուրս գալ իրենց, մտածում են, որ լավ, այսպես մի կերպ sense յոլա գնալով, հենց ռուսները մի քիչ բան են խոստանում, որ լավ, այդ որ հարցակվեցին, մենք կանենք, որ շատ առաջ չգնան կամ դադարեն կրակը կամ չգիտեմ վաղը հուսով եմ գերիների վերադարձը կապահովեն, այսպիսի փոքր ինչ-որ բաներով կերակրում են Հայաստանի եւ Հայաստանի իշխանությունները հեշտ համակերպվում է այդ կոմֆորտ գոտու հետ։ Ես կարծում եմ, որ դա սխալ ռազմավարություն է։ Իհարկե պետք է գերիների հարցը լուծվի եւ վերադարձվի ոչ միայն երեկվա գերեվարվածների, այլ բոլորի, բայց այդ հարցը ավելի հեշտ կլուծվի միջազգային մակարդակով եւ միջազգային ճնշումների ներքո, որտեղ Ռուսաստանը ցույց է տվել, որ կամ չի կարող ճնշում գործադրել, կամ չի ցանկանում ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, որպես ավելի հարուստ գործընկեր, որից իրենց էլիտաները կերակրվում են, ոչ մեկի համար արդեն գաղտնիք չէ, ինչքան փորձագետներ, ինչքան պաշտոնյաներ են կերակրվում նավթադոլարներից Ալիևի, եւ Ռուսաստանի համար շատ կոմֆորտ վիճակ է, եւ Հայաստանը անընդհատ ինչ որ ոնց որ ոտաստակ են գնում իրենց այդ ջերմ առևտրային հարաբերությունների, գրպանային առևտրային նկատմամբ, եւ այս փակ շրջանից Հայաստանը պետք է դուրս գա։ Եվ այդ դուրս գալ ճանապարհը ցույց է տրվել Հայաստանին։ Մնում է քաղաքական կամք ունենալ, ելի եմ ասում, եթե նույնիսկ դա կարող է կապված լինել որոշակի ռիսկերի դժվարությունների հետ, եկեք միասին նաև արևմտյան գործընկերների հետ անկեղծ խոսակցության միջոցով, ես չեմ ասում պարտադիր հրապարակային, բայց անկեղծ փակ քննարկումների միջոցով հասկանալ ոնց կարելի է այդ վիճակից դուրս գալ, եթե մենք գնանք կտրուկ քայլերի մեր ինքնիշխանությունը վերականգնելու ուղղությամբ, օրինակ, թափքից դուրս գալու, ենթադրենք, կամ հակաօդային պաշտպանության, միասնական պաշտպանության այդ համակարգից դուրս գալու։ Այսպիսի քայլերի համար
մենք այդ կոնսուլտացիաները պետք է անենք։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ մենք պետք է ի վերջո արևմուտքի հետ համաձայնեցված քայլեր անենք Արցախի հարցի կարգավորման ուղղությամբ, որովհետև արևմուտքն է ճանաչողը անկախ պետություններ, արևմուտքն է ճանաչողը վերամիավորումներ, այլ ոչ թե Ռուսաստանը։ Ռուսաստանը չունի ոչ այդ քշիրը, ոչ այդ հզորությունը, ոչ այդ կարողությունը որևէ մեկի անկախությունը ճանաչելու եւ այդ ճանաչումը միջև վերջ հասցնելու։ Հա, ինքը միակողմանի ճանաչել է Աբխազիայի, Օսետիայի, ասենք, անկախությունները, հետո ինչ։ Ղրիմն է անեքսիա ենթարկել նույնիսկ, բայց աշխարհը քանի դեռ դա չճանաչի, ինքը վաղ թե ուշ խնդրի առաջ է կանգնելու եւ Աբխազիան էլ Օսետիան էլ վաղ թե ուշ վերականգնվելու են որպես Վրաստանի մաս, որովհետեւ Միացյալ Նահանգներն էլ արևմտյան երկրներն էլ մի անգամ չի որ հայտարարել են որ իրենք չեն ճանաչում այդ անջատումը եւ ճանաչում են Վրաստանի տարածքային ամբողջականությունը, մի բան, որը երբեք չի հնչել Ադրբեջանի մասով։ Եվ դա մեր համար շատ լավ հնարավորություն է բացում, որ աշխատենք այդ ուղղությամբ, այսինքն Արցախը ավելի շատ Կոսովոյի սցենարով են տեսնում լուծումը, որի մասին իդեպ հնչեցվել է, սպառնացել են պատերազմի օրերին Ալիևին, ակնհայտ է որ Միացյալ Նահանգներից եւ Ալիևը ինքը բաց ասաց, որ ինձ սպառնում էին նույնիսկ կոսովացմամբ Արցախի խնդրի, բայց ես դիմադրեցի եւ հասցրեցի միջև վերջ իմ անելիքը, տեսեք, այսինքն այդ օրակարգում է կոսովացման խնդիրը, ՄԱԿ-ի մանդատի հնարավորությունը Արցախի հանդեպ, որից հետո նաեւ միջազգային ուժերի ուրեմն հարցը կարող է լուծվել եւ ապահովել այնպիսի վիճակ, երբ որ Արցախի ժողովուրդը կկարողանա ինքնորոշվել։ Այն ինչ որ այսօր հնարավոր չի, որովհետեւ առնվազն 30-40 հազար Արցախահայություն ուղղակի արտագաղթել է, բռնագաղթվել է ավելի շուտ Ադրբեջանի կողմից, բռնագաղթեցվել է եւ այլն հարցեր կա, որ մենք միայն արևմուտքի հետ համագործակցաբար կարող ենք լուծել։ Իսկ Ռուսաստանի հետ ընդհանրապես պետք է այսպես յոլա գնանք, ինչա թե մեզ հանգարց չնեղացնեն, ավելի մեծ ճնշումներ չգործադրեն մեր վրա, ուրեմն եւ Ադրբեջանի միջոցով նորից սադրանքներ մեր սահմանների հանդեպ չիրականացնեն։ Սա հավերժ ցիկլի մեջ ենք այսպեսի ընկնելու եւ չեն կարողանալ դուրս գանք, եթե մի օր չկտրենք եւ չփոխվենք այդ շղթայից։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Առաջիկա օրերին եւս կհանդիպենք այլ հարցերի շուրջ քննարկումներ ունենալու համար։ Մեկ անգամ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ստեսություն։ Հարգելիներ, հիշեցնեմ, մենք զրուցում էինք վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ։